ներկայացնեմ ինչից առաջացավ նախես խնդիրը նման նախաձեռնությամբ հանդես գալու համար։ Երբ որ մենք ուսումնասիրում ենք թե բարձրագույն կրթության մասին օրենքը, թե փաստաբանության մասին օրենք, թե դատախազության եւ թե նաեւ քննիչներին վերաբերող օրենսդրություն, ապա տեսնում ենք, որ բոլոր տեղերում մագիստրատուրային նշում պարտադիր չի, այսինքն բոլորը իրավաբանի բարձրագույն կրթություն ունենալով հանդերձ իրավունք են ստանում, թե դառնան փաստաբան, թե դատախազ, թե քննիչ։ Դատավորի դեպքում մեկ այլ կարգավորում է, չնայած որ սահմանադրությունը նախատեսում է, որ պետք է լինի դատավոր կարող լինել բարձրագույն իրավունքային կրթություն ունեցող անձը։ Բարձրագույն կրթության մասին օրենքը նշում է, որ բարձրագույն կրթություն է հանդիսանում և մագիստրատուրան, և բակալավրիատը, այսինքն անձը սովորելով կամ մագիստրատուրայում, կամ բակալավրիատում ունենում է բարձրագույն իրավաբանի կրթություն, այսինքն մենք տեսնում ենք, որ կա դատական օրենսգրքի և սահմանադրության մեջ որոշակի հակասություն։ Մենք պատգամավորների հետ էլ բավականին վիճել ենք, քննարկել ենք և հասկացել ենք մի բան, որ եկել ենք մի կարծիքի, չգիտեմ հիմա ճիշտ է թե սխալ, որ առանց բակալավրիատի միայն մագիստրատուրայով անձը դատավոր դառնա ճիշտ չի, որտեղ բոլոր դեպքում հիմնական կրթությունը նա բակալավրիատում է ստանում։ Բայց մենք փաստորեն ունենք սահմանափակում, որ նաև ստիպում ենք այդ անձին, որ բացի բակալավրիատից սովորի նաև մագիստրատուրա։ Իհարկե շատ լավ է, որ անձը շատ կրթվի, այսինքն և մագիստրատուրա, բայց փաստորեն մենք մի բան ենք անտեսում, որ եթե անձը թեկուզ միայն բակալավր սովորելով իրավունքը կարողանում է ընդունվի և ավարտի արդարադատության ակադեմիայում, ուրեմն այդ անձը ունի այն գիտելիքները, որը որ անհրաժեշտ է դատավոր աշխատելու։ Եվ նիստից առաջ ձեզ բաժանվեց, այսինքն ես այն տարբերակը չեմ պնդում ինչ որ ներկայացված է, այլ նիստից առաջ ձեզ բաժանվեց տարբերակներ։ Հիմա տեսեք ես ինչ փոփոխություն եմ նաև անում այն նախագծի մեջ, որ մեր կողմից բերվել է իմ և Աննա Կարապետյանի։ Ուրեմն սահմանադրական դատարանի դատավոր դառնալու համար կա պահանջ, որ լինի ունենա բարձրագույն իրավաբանի կրթություն, ունենա 15 տարվա ստաժ և 40 տարին լրացած լինի։ Այսինքն մենք սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ ավելի մեղմ պահանջներ ունենք, քան առաջացյալի դատավոր դառնալու համար, որտեղ որ նաև պարտադիր է մագիստրատուրա։ Ներկայացվող 97 հոդվածի փոփոխություններով ես առաջարկում եմ հետևյալը, որ չփոխենք մագիստրատուրան, չանենք, եթե անձ ունի և բակալավրիատ, և մագիստրատուրա, այդ իրավունքը իրան վերապահվի, բայց եթե չունի մագիստրատուրա, ունենա դրան փոխարեն 15 տարվա իրավաբանի մասնագիտական ստաժ։ Այսինքն մենք այդ երկու տարբերակն էլ հնարավորություններն էլ առաջարկում եմ ստեղծենք անձի համար։ Եթե ունի բակալավր մագիստրատուրա, օքեյ է, ինքը իրավունքը իրան վերապահված է։ Եթե չունի ինքը մագիստրատուրա, ապա գոնե պետք է ունենա համապատասխան 15 տարվա մասնագիտական ստաժ և այդ իրավունքը ձեռք բերի դատավոր, որտեղ ես չեմ կարծում, որ սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ դրված պահանջները պետք է ավելի մեղ մլնեն, քան առաջացյալի դատավորի նկատմամբ դրված պահանջները, ուստի այդ հնարավորությունը պետք է անձեռնել նաև այդ անձին իրավունք վերապահել, նաև կարողանա ինքը դառնալ առաջացյալի դատարանի դատավոր։ Իսկ ինչ վերաբերվում է մյուս փոփոխությանը, որը որ լեզվի հետ կապված ես առաջարկել եի, ապա այդ փոփոխությունը ես չեմ պնդում, քանի որ դատական օրենսգրքով, որը որ կառավարությունը բերել է, այդ կարգավորումները շատ լավ ձևով տրված է, և այդ կարգավորումները մենք հաջորդ նախագիծը, որ քննարկենք, լեզվի մասով կքննարկենք։ Այսքանն է այն փոփոխությունները, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Դավիթ։